Բարիօր, եթերում չքաղաքականացնելն է, ու այսօր մենք հյուրընկալվել ենք քաղաքական գործիչ, քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի նախկին քարտուղար Սուրեն Սահակյանին։ Բարև ձեզ, պարոն Սահակյան։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Լավ, շնորհակալ։ Կիրակի է, եկել ենք ձեզ հյուր։ Ինչպե՞ս են սկսվում կիրակի օրերը։ Սովորական մյուս օրերի նման ես չեմ աշխատում, տենց իրա ընդունված ձևով տան եմ լինում վերջի շրջանում կուսակցությունից անկուսակցական դառնալուց հետո։ Ըհը։ Այսօր կիրակիները ոչինչով չեն տարբերվում երկու շաբթիներից, երեք շաբթիներից, հինգ շաբթիներից։ Սովորական են բոլորը հանգստյան օրերի նման։ Դե այդքան էլ տենց չի, ինչ որ բան այնուամենայնիվ անում եմ, երբ որ ու դա բայց օրվա բանի հետ չի կապված, ոչ օրվա շաբաթվա օրվա հետ է կապված, ոչ ժամի հետ է կապված, կարող են ակտիվություն լինի գիշերվա 3-ին եւ քուն առավոտվա 6 ժամերին։ Չկանոնակարգված գրաֆիկ ունեք փոսակյան։ Այո, տենց է ստաց։ Հեշտ է այդպես։ Չէ, դա առողջության վրա էլ ազդում, ավելի քան քաղաքականությունը։ Բայց դեռ որ այդ է, որովհետև ես նոր, ասենք, ինչ որ ոլորտ եմ ուսումնասիրում, որտեղ արդեն գործունեությունը ստավալ եմ, այս ուսումնական շրջանում տեսա։ Ինչ ոլորտ է։ Ֆինանսական աշխարհի հետ կապված։ Վերադառնում եք։ Ես չեմ աշխատել, ըստ մասնագիտության նոր եմ սկսում։ Կրթությունը գնում այն ուղղությամբ, որ բորսայական գործարքներ եմ ուսումնասիրում, ընկերոջս ֆինանսական պորտֆելն եմ կառավարում, փորձում, հետո որ ստացվի, ես բանկանամ։ Արդեն ինքս ձեռնարկություն կբացեմ հայկական եւ իմ գործը կսկսեմ։ Շատ լավ։ Մի շատ որ աշխատանքից չխոսենք ու մոռանանք, ինչու ենք այստեղ կանգնած, պարոն Սահակյան, մեզ համար սուրճ եք պատրաստելու այսօր, միասին սուրճ խմենք։ Ուզեք ես ջուրը լցնեմ, մինչև դուք։ Ես անկեղծ ասած սուրճի հետ դուքով եմ։ Ինչու՞, չեք խմում սուրճ։ Չէ, մինչև 35 տարեկան ընդհանրապես չեմ խմել։ Հետո այդ ինչ եմ հիշում, որովհետև այդ տարին եմ ամուսնացել էլի։ Դրանից հետո դեր կերակրում։ Որովհետև բանա, ընդ որում իրենք նես չեն սարքում, ոնց որ սովորաբար, սովորական սարքում են, ոնց որ ես տեսել եմ, սովոր եմ տեսնել, որովհետև իրենց երմշակույթը ուրիշ է, իրենց արմատները կեսը Պարսկաստանից են, կեսը Արևմտյան Հայաստանից, իրենց սուրճի մշակույթը ուրիշ է։ Եվ այսօր ինչ ձևով եք պատրաստելու։ Ինձ ոնցոր ինքը։ Ինչով է տարբերվում դա։ Ասենք ես չգիտեմ, կարողա դա ասենք մեր մոտ էլ ա, ես գիտեի, որ լցնում են, հետո դնում կրակի վրա, երում ա, հիմա պետք է մենք երասնենք, նոր լցնենք, ինչ որ ժամկետներ կան թողում ես։ Էդ ավելի շատ իրան կարծենք։ Մենք Աննայի համար էլ մի բաժակ ավել սուրճ դրեցինք, որպեսզի Աննան էլ մեզ միանա։ Ես պատմություն ա դառնալու իմ միջալից, որովհետև ինքը միշտ ասում է սուրճը, ես էլ գիտեմ, որ իմ դրա սուրճը միշտ վատը կլինի, որովհետև ես այդ փորձը չունեմ, չեմ դնում։ Հիմա երբ որ ես հաղորդման մասին սկսեց խոս գնալ, ահա, ոնց ա, երբ որ կամերաներ կլինեն կդնես, երբ որ չէ, ոնց որ դա լա պատմություն դառնալու։ Այսինքն առավոտյան սուրճը դուք չեք պատրաստում։ Ես երբեք սուրճ չեմ պատրաստում։ Իսկ ընդհանրապես բացի սուրճից, բացի թեյից, օրինակ, այլ ուտեստներ կարող են մենք պատրաստել ծխանոցի հետ, բեզու գտնում եք։ Դե ես ոնց որ ասեցի, եղել է, շրջաններ է եղել, որ ես մենակ եմ ապրել եւ անհնար է առանց դրա, բայց ես միշտ աշխատել եմ խուսափել դրանից։ Հիմա տանը փոխարեն է, փոխարեն է։ Ահա։ Փոխարեն է, երբ որ ասենք տենց ընդվորում դա երևի հայկական բոլոր ընտանիքներում են տենց է, լիմսի հետ կապված ինչ որ պրոցեդուրաներ են լինում, հիմնականում ես եմ դա անում։ Հիմա տանն եք, ժամանակ ունեք, չի լինում, որ դուք լինեք խոհանոցում, դուք լինեք օրվա նոխը, ճաշը, ընթրիքը, ճաշը պատրաստողը։ Հազարից մեկ, բայց օրինակ ես վերջը ես մտածել եմ մի հատ, հիմա Facebook-ում բանա չէ, շատ է բերում, ինչ որ անհասկանալի բաներ է բերում ոչ քո հետաքրքրություններով, է պատիս եկել է բաղադրատոմս, ոնց կարելի է այս ինչ բանը պատրաստել, ու անդհատ ես կես տարի ուզում եմ պատրաստում, տնցել ոչ ձերն է սահասնում, ոչ էլ ժամանակ առնում է։ Մի օր հատկացրեք դրա համար, փորձեք, մի գուցե ես կես տարի ամեն օր մտածում եմ, որ ես այդ օրը վաղնա։
Շատ լավ։ Հիմա սպասենք, փաստորեն ջուրը երա, այո։ Հետո լցնենք, հետո մի հատ էլ երա, հետո վերցնում եմ վրից, ինչ են անում։ Ես մի քիչ պարզացված եմ դա անելու, ինքը կասել ոնց է։ Լավ։ Ընդ որում ասեմ, որ ոնց որ ինքը սարքում է, շատ համեղ է։ Շատ ավելի համեղ, քան ես մինչև այդ խմել էի։ Ուրեմն փորձենք այսօր նոր ոճի ցուրտ խմել։ Մեր սուրճը պատրաստվեց, հիմա կփորձենք կտեսնենք ինչ համ ունի։ Աննա, պարոն Սահակյանը ասաց, ձեր բաղադրատոմսով է պատրաստված։ Բայց դեռ անփորձ։ Փորձառու ձևով։ Սկսնակ։ Սկսնակ եք դուք այս գործում։ Քանի որ ընտանիքը մեզ հետ է, անդրադառնանք ընտանիքին։ Ո՞նց ստացվեց ձեր ընտանիքի միությունը։ Ես ասեմ, թե ինչպես կուզեք։ Պատահական ստացվեց։ Դժբախտ տարուտով այդ Գյումրի Գյումրիում Ավետիսյանների ընտանիքի սպանության բանով գնացել են Գյումրի որպես ցուցարար երկուսս էլ հետո բանը ոստիկանների հետ բախում սկսվեց որտեղից ասի մի հատ աղջիկ կա էլի առաջի շարքում պետք է իրան հանել որ չվնասվի քարերով բանով խփում են էլի ու տենց ստացվեց որ ես դուրս բերի այդ աղջիկան այդ աղջկան աներ, հետո իրար հետ էլ եկանք Երևան, ոնց սկսեց մեր շփումը։ Աննա, դուք էլ եք քաղաքացիական ակտիվ կեցվածք դրսևորում։ Այո։ Ինչ էիք անում Գյումրիում, այդ առաջի շարքում կանգնած, բոլորը հիշում են այդ կադրերը, թե ինչ վտանգավոր էր։ Ես միշտ ակտիվ եմ եղել, ոնց առանձնապես վախենալու բան չեմ զգացել, որ պետք է ես դուրս չգամ, հատկապես երբ որ եթե ես աղջիկ եմ, պիտի դուրս չգամ, օրինակ, եթե նույնը տղա, պետք է դուրս գա։ Այս աշխատանքից հետո, երբ որ իմացա ինչ է պատահել, ես միանգամից նստեցի տաքսի, գնացի Գյումրի։ Եվ ճակատագրական եղավ։ Փաստորեն, հա։ Բայց ես ավարտ չէի մտածում, այն ուղղակի ստացվեց։ Իսկ ո՞նց ստացվեց, երբ ստացվեց։ Նայեք, այդ դեպքերը եղել են հունիսի, հունվարին։ Այո։ Հունվարի 19-ի, եթե չեմ սխալվում, մենք ամուսնացել ենք արդեն հուլիսի 3-ին։ Հուլիսի, թե հունիսի, հա, վերջը, մի 4-5 ամիս հետո էլ իրար հետ նորմալ չէինք էլ ճանաչում։ Բայց այդ շրջանն էլ էր ակտիվ շրջան, ոչ պակաս։ Էլի ակցիաներ կային, իհարկե ոչ Գյումրիում, արդեն Երևանում։ Ես ինձ չեմ հիշում, այդ շրջանում ինձ ակցիաներից դուրս չեմ հիշում։ Եթե ակցիա կար կամ ինչ-որ նախաձեռնություն կար, ես անպայման մեջը պետք է լինեի, էլի մի ձև։ Ու ինձնից էլ չէր դա կախված, ասենք քիչ էին մարդիկ այդ ժամանակ, մի 50 հոգի էին բոլորը, ու կազմակերպիչներն էլ, որպես այդպիսին ասենք, ես չէի ասում, թե իրենք ինչ-որ բանով առավել են, էլ ուղղակի նա էր ստացում, որ համարյա նույն մարդիկ են ընդնում, նույն մարդիկ ձևակերպում են խնդիր, ավելի շուտ ասենք, ասենք, ոչ թե կազմակերպում են։ Ու դուրս են գալի փողոց, այդ բոլոր տեղերը ես կայ ու այդ շրջանում ընդհանրապես ասենք իմ կյանքը ուրիշ ձև չէր ասում, փողոցում էր ասում, ոնց որ ասում 13 թվականին տնից դուրս եկա ու այլևս չվերադարձա։ Մենք երբ գնացինք արդեն ցխտերի հետևից, որպեսզի օրենքով ամուսնանայինք, այդ օրը էլեկտրիկ Երևան այցելեցինք հարսի շորով, այդպես արդեն հարսանեկան մտնելորտով, մտնելորտը տարանք փոխանցեցինք էլեկտրիկ Երևանին, հենց մասնակցել ենք էլեկտրիկ Երևանին ու ամբողջ օրը այնտեղ ենք եղել։ Հարցանիքը նշել եք էլեկտրիկ Երևանի ծառայության մասին։ Չէ, ուղղակի մենք ամեն օր ենք դեռ գնում էլեկտրիկ Երևան։ Այդ օրը, որ գնացինք ոնց է կոչվում, ԿԳ քաղաքացիական կենսության գրանցման, քաղաքացիական կացության ակտերի գրանցման, այո, վարչություն ԶԱԿՍ է, այսպես ասած։ ԶԱԿՍ, որ գնացինք, տեղեցել ուղղակի հերթական անգամ, ուղղակի ուրիշ շորերը արդեն ուրիշ էին, այնպես գնացինք։ Իրարանցում մի քիչ առաջացավ։ Դու հիշում ես։ Շատ լավ։ Իսկ 18 թվականին ընդհանրապես, 18 թվականից հետո այդ պրոցեսում Սաթենը մի կես տարեկան էր, կես տարեկան էր, թե ավելի փոքր։ Դրանից հետո գնաց կուսակցության ձևավորման պրոցես։
ես ընդհանրապես կես տարի երեխեքի չեմ տեսել։ Հետո եղավ ընտրությունները 10 թվական դեկտեմբերին։ Եկա հանգստացած վերջապես ինչ-որ բանով, ինչ-որ էտապ վերջացած եկա տուն։ Նստած եմ այ հեռախոսն ու նայում, տեսնում երեխի նկարներն, ասում եմ, ի՞նչով է սա։ Բարձրաց Սաթենն է, որ այդ անճանաչելի մեծացել է այդ կես տարում, ես չէի տեսել էլ այդ ձև երեխան։ Այսօր այդ քաղաքականություն ասածը շատ տենց ընտանիքից կտրում է։ Այո, այո։ Նամանան դիմ դեպքում դա շատ նկատելի է եղել։ Այո։ Ճիշտ եք, Աննա, դուք ո՞նց վերաբերվեցիք պարոն Սահակյանի այդ որոշմանը դուրս գալ կուսակցությունից, ավելի պասիվ քաղաքական գործունեության անցնել։ Շատ լավ։ Միանշանակ։ Որովհետև այդ այն ժամանակ եղավ ավելի շատ մեզ երեխաներին, ու իր առողջության հաշվին էր այդ ամենը լինում։ Ու մեզ բարևում։ Տեսախցիկին։ Ու բանը, այդ Աննայի ծանոթներ կային, ասում են, այդ շատ տարածված բան է էլի Հայաստանում, որ ասում են, բա քաղաքականությունից դուրս է եկել, քաղաքականությունը կուսակցությունն է։ Օրինակ ես կարծում եմ, որ ամեն ինչն էլ քաղաքականություն է, թե մի մարդ տունը թե կուս կամ տնից դուրս եկավ, ասեց, ես մի բան ուզում եմ, ես չլինի, դա քաղաքականություն արդեն։ Հիմա դեռ տանը քաղաքական զրույցներ կան։ Էս բան չէ։ Չէ։ Բայց մարդիկ ասում են, բա որ քաղաքականությունից դուրս է գալի, ինչով եք ապրելու էլի ֆինանսական առումով։ Ինչո՞վ եք ապրում։ Այդ տեսակը նոր սկսում ես ապրել, որովհետև մինչև այդ մենք ինչքան սրանը գումար էր խնայում ու ասում էր բան, ասում էր սա դնենք, որ մեր երկիրը լավ լինի, որ մեր երեխեքը։ Դե դա չէ, բայց նենց էր ստացվում, որ ինչքան աշխատում էր, դնում էր դրա, որովհետև անկախ քաղաքականություն փող ուզում։ Ես ոչ չէի հաստատում, բայց դա նա շատ չէր, որ քաղաքականության, քաղաքական գործունեությանը այդ հերիքի։ Ու երբ որ արդեն վերջացավ այդ կուսակցությունից դուրս եկա, ստացվեց, որ կանգնացեք կոտրած աշտակի առաջ, էլի ոչ մի բան չկա, պետք է զրոյից սկսել։ Հաստորեն հիմա քաղաքականությունը չկա, բայց ծածվում է, ի սկզբանե քաղաքականությունն է ձեզ կապել, քաղաքացիական կեցվածքն է, ակտիվ կեցվածքն է ձեզ կապել, ու ընտանիքն էլ է, այո, այդ միջավայրում ստեղծվել, հիմքը այդտեղ է դրվել։ Ես մի հատ բան ասեմ, որ մեր շուր քաղաքականություն չկա։ Դա ինձ թվում է այլևս հնարավոր չի փոխել այդ կետը, անդառնալիության կետը կոնկրետ ես անցել եմ եւ դժվար է ելնելու ընդհանրապես դուրս մնալ այդ process-ից։ Ես վստահ եմ, ճիշտ է, հիմա ակտիվ դերակատարած չեմ, բայց մի պահի վերադառնալու եք կուսակցական գործնալությամբ, թե կուսակցական չգիտեմ, բայց ամեն դեպքում ես դեռ կարծում եմ, որ հնարություններ ունեմ, այնինչ ինչի համար ես դուրս եմ եկել այդ փողոց, որ այլևս չեմ վերադարձել, դրանք իրականացնելով ձևը կգտնեմ, կարող է եւ կուսակցական։ Գործը գործ, քաղաքականությունը քաղաքականություն, բայց ընտանիքը այնուամենայնիվ կարևոր է, իսկ ընտանիքը, ինչպես տեսնում ենք, շատ գոհ է։ Հիմա ժամանակ ավելի շատ է, ո՞նց եք միասին ժամանակ անցկացնում, ինչ հետաքրքրություններ կան։ Ես ասացի, որ սովորում եմ, այդ process-ը ստանդարտ process չի, որ ասենք գնամ, ոնց որ բուհում գնում սովորում են կամ ինչ-որ կուրսերի գնում սովորում են, դա մի քիչ երկար ժամանակ է պահանջում։ Իսկ ես երբ որ մի բան անում եմ, ուզում եմ դրա մասնագետը լինեմ մինչև վերջ, էլի։ Հիմա այդ ներդրումային փաթեթը, որ կառավարում եմ, դա ինձ շատ երկար ժամանակ է պահանջում, շատ խլում է եւ ընդմիջումներում է, որ ես կարողանում եմ ընտանիքի շփվել նույնիսկ տանը լինելով էլ։ Իսկ եթե այս փուլից դուրս ընդհանրապես։ Հա, հետո թողնում եմ ասի։ Երևի փորձում ենք քաղաքից դուրս գնալ, այտենց փոքրիկ բացահայտումներ անել երեխաների հետ, իսկ տանը ֆիլմեր, մեկ էլ ավելի գիտական հաղորդումներ ենք նայում իրար հետ, եթե այտենց ժամանակ ենք ունենում, իրականում հիմա ժամանակը բավականին քիչ է։ Դուք, Աննա, չեք զբաղվում, այո, ֆինանսական ոլորտում եք, թե քաղաքական ոլորտում եք։ Ոչ այն, ոչ այն։ Եվ ինչով եք զբաղվում։ Ես հիմա մասնագիտության մանկավարժ եմ, իսկ հիմա զբաղվում եմ ձեռագործ խաղալիքների արտադրությամբ, փայտի հետ համակցված։ Հիմա իմ գործունեությունը դա է, որ շատ ժամանակ երեխաներից ընտանիքից հետո տրամադրում ժամանակս
իմ փոքրիկ բիզնեսին, այսպես ասած։ Ես տեսնում եմ, դուք տանը ակվարիում ունեք։ Ու շատ հետաքրքիր ու նաև գեղեցիկ ձկներ։ Շատ չեն, բայց կան ու սիրուն են, ում հետաքրքրությունն է։ Իմն է, բայց այդ քաղաքական վարիվերումների հետ ակվարիումի կյանքն էլ է փոխվում։ Ինքը այդ ակվարիումը չէր, մի հատ ուրիշ առաջի ակվարիումը 15 թվականից մեր հետ եկավ, անանել էր այդ ձկներին սիրուն բան, մեկ էլ հետո ինչ եղավ, 18 թվականին իրադարձություններ եղան, ես անդադար դուրսն էի, այդ ակվարիումը տենց գնաց անկման։ Դարմացրինք մի հատ նոր ակվարիում, հետո եղավ, այդ տևեց մինչև պատերազմը, հետո պատերազմից հետո էլի տանը չէի, էլի այդ ձկները անկման գնացին։ Հիմա երրորդն է, որ էլի անկման է գնում, դա արդեն երևի բիզնեսի հետ կապված է, այդ գործունեության հետ կապված։ Մարսակյան, դուք մասնագիտությամբ քաղաքագետ չեք, տնտեսագետ եք, ֆինանսիստ եք, ինչու սկսեցիք զբաղվել քաղաքականությամբ, որ պահից դարձավ ձերը պայքարել դա անգամ վարչապետի թեկնած ու լինել նախընտրական ցուցակում, ընտրությունների մասնակցել, որ վարչապետ թեկնած ու ես պատահմամբ եմ եղել, ինչի որ մենք հաղթենք, արդյոք ես վարչապետ կլինեմ, ես ասում եմ պետական պաշտոնի լինելը ինձ համար չի։ Լավ, որ պահից դարձավ քաղաքականությունը ձերը։ Ոչ միայն վարչապետը, այլ նախարարի, որևէ պետական պաշտոնի, որովհետև ազատություն եմ սիրում, էլ իսկ այդ ոլորտում մարդկանց կմեծահասարակ բանով։ 13 թվականին, ոնց որ նշեցի, քաղաքական պրոցեսներ են ընթանում, հետո քիչ ընտրություններ էին, ես ոչ մեկին չէի ընտրել, չէի գնացել ընտրությունների ընդհանրապես, բայց այդ շրջափուլում մի հատ բան կար, արտային ուրիշներ փոփոխվում։ Եվ փոփոխություններից մեկով երկու տարբերակ կար, մեկը հիմա գործող շրջանառության հարկն է, և մյուսը ուրիշ եղած հարկերը բարձրացնելը։ Եթե տեղի ունենարեն, որ մենք անցնեինք, բարձրացնեինք հարկերը, ես հասկացա, որ իմ բիզնեսը, իմ այդ գործունեությունը կես տարի կտևի։ Դուք տպագրական գործունեությամբ եք զբաղվում։ Ես զբաղվում եմ ձևավորմամբ, դիզայն և հրատարակություն։ Եվ այդ արդը օգտագործեցի, որպեսզի իմ բողոքի ձայնը բարձրացնեմ, որ սենց չի լինի, որ մարդը պետք է աշխատող, մարդը պետք է կարողանա ապրի, դուրս եկա փողոց Եվ սկսվեց այդ ժամանակ, եթե հիշում եք, Ռաֆի Հովանեսյաններ ընտրությունների մասնակիցը, միտինգներ կազմակերպում, բան։ Հետո երբ որ ես մտա դրա մեջ, մի քիչ մոտիկից ծանոթացա ինչա կատարվում, հասկացա, որ այնուամենայնիվ ինչ-որ բան կարելի էր անել, և չի արվում, չի փոխվում, որովհետև ինչ-որ մարդիկ ինչ-որ բան սխալ են անում, և այնուամենայնիվ հիմա էլ տենց եմ գտնում, բոլոր հարցերում է տենց, որ եթե մի ձև կա, դա պետք է գտնել։ Այդ կարգախոսը, որ ես իմ մեջ մտածել եմ բանեմ արել, եթե մի ձև կա հեղափոխություն անելու, ապա այդ ձևը կգտնեմ, և այդ մտքով հավաքվեցինք մի քանի հոգի, այդ ձևը գտանք, ի վերջո գտանք։ Քանի որ վերածվեց ուրիշ բանի, մենք անմիջապես հաջորդ պահին էլ սկսեցինք կուսակցություն ստեղծեցինք, որովհետև կարծում էինք, որ քաղաքական համակարգը կփոխվի, և մարդիկ, որոնք ազնվոր են հավաքվել են իսկ իրապես քաղաքական փոփոխությունների, համակարգային փոփոխությունների, այդ համակարգում անելիք կունենան, տեղ կունենան։ Բայց ստացվեց, որ չէ, քաղաքական համակարգը չփոխվեց, և կուսակցական գործունեությունը այլևս իմ կարծիքով այս պահին անիմաստ է դարձել։ Դե շատ չքաղաքականացնենք այսօր։ Մեսը Սաթենն է, ձեր ավակ դուստերը։ Սաթեն, դու քանի տարեկան ես։ 5, հա, 5 արդեն, բավական մեծ է։ Հայրիկի հետ խաղում ես, հասցնում ես ես հետ խաղալ։ Ասա, չէ, դժգոհում եմ։ Ժամանակ չեք անցկացնում նրանց հետ։ Ասա, էլի։ Ամանչում է տես աղցիկներից։ Բայց չեմ խաղում քո հետ։ Սաթենը չի պատասխանում, դուք ասեք, հասցնում եք ժամանակ հիմա անցկացնեք երեխաների հետ։ Սաթենն էլ գնաց, չմնաց մեզ հետ։ Շատ ուզել է ինձ, գիշերն եմ տեսել, երբ ինքը գնաց էր, հեռախոսս վերցրել է, ինձ բաներ ուղարկել, այդ ձայնային հաղորդագրություններ ուղարկել, դու իմ գազն ես, ես քեզ շատ եմ սիրում, առավոտը ասացի, չէ, մի հատ տխուր սմայլիկ ես ուղարկել, տխուր չէր, պաչիկ էր, սա ինչի նշան է, պարոն Սահակյան, երեխաները ձեզ հետ
Pastorin, ժամանակ անցկացնելու կարիք ունենա ավելի շատ։ Չգիտեմ։ Եթե մեկ-մեկ գնում եմ, ասում եք, խաղանք, չեն խաղում, այդպես։ Աննայի հետ են շատ զբաղվում։ Հա։ Շատ լավ, իսկ ընտանիքում ի՞նչ ծրագրեր կան ապագայի համար։ Քաղաքական մասով, աշխատանքի մասով հասկացանք, իսկ ընտանիքում։ Ուրեմն ես տունը ես ժամանակավոր եմ դիտարկել, էլի ինքը որպես ժամանակավոր տուն է, մենք ամուսնացանք առա վերանորոգեց եկանք, բայց միշտ իմ երազանքը եղել է, որ սեփական տուն ունենանք։ Եվ էլի այդ փողերը գնացին ընտրություններին, որոնք նախատեսված են դրա համար։ Հիմա քիչ-քիչ կհավաքեմ եւ առաջիկա փոփոխությունները նոր կացարանն է մեր լինելու։ Եվ էլի ես կուզեի, որ մի հատ էլ որդի ունենանք Սաղակնը։ Շատ լավ։ Այդ էլ փոփոխություններ կարա մեծանա եւ բնակ տարածքը եւ ընտանիքի անդամների թիվը։ Շատ լավ։ Դե թող ձեր ցանկությունները, երազանքները հնարավորինս շուտ իրագործվեն եւ թող խաղաղություն լինի, որպեսզի յուրաքանչյուր ընտանիք այն նպատակը, որ ունի իր առջև, կարողանա իրագործել ու նպաստել նաեւ երկրի բարգավաճմանը։ Շնորհակալ ենք մեզ Կիրակի օրով ընդունելու համար։ Եվ ինքն շնորհակալ, շատ հաճելի էր։ Նմանապես շնորհակալություն։ Առաջինի եթերում քաղաքականացնելներ, մենք հյուրընկալվել էինք քաղաքական գործի Սուրեն Սահակյանին, կհանդիպենք հաջորդ շաբաթ։